ինչ բարեպոլ, ինձ հետ եմ ես համլետում ենք ես խաղալու ենք բանկի օնլայն, և այսօր ես խաղալու եմ միքրոջ հետ, բարև ձեզ, և ժողովուրդ ջան, ես երկար ժամանակ տան ինչ տանկի օնլայնի հետ կապված վիդեո չէի գցել, ու ես անգամ որոշեցի հիմա գցեմ, հիմա ես հիմա մտա իմ կոմպի ակաունտը, ես ես ակաունտը կոմպով եմ բանարե, հասել ես պաշտոնից, ցածր է ինքը, երկու բծիշկա վերև աստղը, իսկ հա ցածր է, հա իմն էլ դրանից մի անգամ է ցածր, ճիշտ է, իրանն է ժաննայինն է, ես համարյա սաղ ես եմ սայթը, արի ինքը սաղի մոտ գնում է գլուխագովում, թե ինքը հասել է բծիշկա վերև աստղ, լավ ժողովուրդ ջան, փաստորեն ես մեր մի վարկյան ժողովուրդ ջան, ես հեսա կմիանամ, ահա ժողովուրդ ջան, ենք շարունակում ենք, ես թե դզեցի, ահա ժողովուրդ, հիմա նայք, մենք ես մտա իմ սայթ, հենա տեսեք անունը ZLP ու Hamlet-ա է, կարակ մտնեք դրուկ տակ, ես անպայման կընդունեմ, եկեք ես անասուն ոչխար կոնտեյները բացենք, ունեք ինձ ավել լավ բան տուց, սյապուշ բաները, ես ինձ կոնտեյներներ չունեմ, բայց սրանից պետք է մի հատ ունենայի, կոմբով ստացել եմ, երբ բացել եմ, կլեք ես ձինը, հալավ, քիչո, ժողովուրդ, եկեք հիմա, ահա, ես եկեք մի հատ իմ գառերը ձեզ ցույց տամ, սկզբից բուշկեքը, ես էլ ցույց տամ, դու ո՞նց ես ցույց տալիս, հավայի մոջերում, ոչ ես զենք կփոխ, գիտեք չէ, սա զենքեր ունեմ, ժանը դպստով, ու երկու զենքա եմ մեկ, հնակ ժիկան ու սմոկը, սմոկը, բայց հիմա սմոկը կար, լավ, եթե նա ապուշ ուստրոյստվան չարնեինք, առանց կարթը բրեցինք առանք, արա լավ, արա, ահա ժողովուրդ ջան, մենք նորից միացանք, հիմա ես ներողություն եմ խնդրում տենց բաների համար, հիմա էլ չի լինի, որտեվ մի քիչ Wi-Fi-ին մոտիկ եկանք, դիտե Wi-Fi-ի ձեռը լինի, հիմա եկեք մեր իմ ուշքեքը ցույց տամ, եթե էլի, ահա, հազիվ, ինչ ենք մենք տեսնում, Ագրիմյոտ M1, Սմոգ M1, Վրիզ M0, Գրոմ M0, Կաուս M0, Վուլկան M1, Իզիտա M0, Մոլոտ M0, Տվինս M0, Հիկա... Արե, սրանք չեմ արե, ինչ եմ ավայի ասում, լավ, հիմա կորպուս, բաները, ոչեմ կորպուսը, տիտան M1, Վաս, ուլուչից եմ արե, հեսա նայք որ մի քիչ եմ մնում, մի քանի երկու իրեք կայլա մնում, դարմա M1, Վիկիկ M0, Վիկինգ M0, Խանտեր M0, սանքի ես ապուշտ բաները չեմ արա, շատ մարդկաս շատ ես իրում է դրանք, լավ, հիմա ես ուզում եմ հավաքեմ ժողովուրդ ջան, այս կոմպլեկտը առնեի, բայց չեմ հասցնի, լավ ժողովուրդ, հիմա եկեք մենք մեր զատենաներն այնք, այսը 13 ժամ, ոյ որ այս կիս օրին եմ, կոնտրոլ դա չէ, ահա այսի, արի ժամ, արա լավ, տեսեք ժողովուրդ ջան, չելենջն է, հասել եմ 17-ը, 17-ն եմ հասել, հեսա, հեսի երբ եսօր կանենք կպրտնենք, ես 3000, ինչքան է, միակ ենք կանի կիստոր էր, ես ինչ է լավր է, է մի վարկեմ, այսա, Կոսմոսնես, Կոսմոս, կարաս փող հավաքես, դու հենց իրա, հույս Կոսմոսը գիտես կանի, լավ ժողովուրդ ջան, հիմա, ես Կոսմոսի համար հավաքել եմ, Եթե բայց են անիմաշկան չի, գիտեմ, անիմաշկան գալակտիկան է, լավ ժողովուրդ ջան, եկեք հիմա մենք մտնենք շտուր, եկեք ես աննային գրուպա կանչեմ, եթե իհարկե ես իր դրուգը ունեմ, կայն ես տերեմ քո, ես քո դրուզան, ունես, հա, չէ, չունեմ, համուն, իմ դրուգը մենք հիմելանը, համուն, համուն, ես հիմելան չգիտեմ ուղա, հիշում ես, որ, մի կուբի այդ ZLP էի անում անտիկները ծնգավ, կանի մի հատ ես ես դրուկ տամ, չուն եմ դրուկը ճան էր, կերում եմ դրի, կանի ասում, ինչ էր, հա, շանը, տապի կծիկ, զը, տապի կծիկ, պեստ, արջ, եկավ, Yes, yes, yes. Yes.
Oh da lauf! Jetzt will ich da rein gehen. Oh, ich kann ja auch den gehen. Sag jetzt einmal. Hat Gold gezogen, nein, am Druck drüber. Wird, ich auf. Okay. Ich auf, tschä? Ich glaube, ich muss nicht mehr in Tony. So, Lupo, haben Leute. Das ist ein bisschen. Oh, tschüss, da wird krass gekippt, tschüss, jetzt. Ich werde ganz krass gekippt, tschüss, da und lauf krass gekippt. Es will mir ran, tschüss, gitek. Oh, es ist spannend, es ist ein Bumpkrasker, ich habe auch nicht mehr. Kungurskaya Pischera. Es ist ein Durkali. Jesuna, Mati. Kungurskaya Pischera, du zählst. Aber jetzt ist es. Container zange. Es ist Inferno und Lackbandenge. Es ist ein Lava. Drohnen, tschüss, Drohnen. Kann ich nicht, ich habe zwei Jahre, so wird der Mann so schön. Was hat er denn? Hey, ist er? Nee. Mikich Manga ist. Manga? Ari. Was? Ein Tank mit dem Kopf. So. Ich gehe jetzt mit dem Dach schauen. Den Jordan Mink mit dem Dach. Hassi. Pölgeti. Karas und Arians Mink mit dem Dach. Ja, jetzt sind es nur mit dem. Jetzt geht es nicht so damit. Ah, du mit dem Dach nicht auf das Passet. Ich meine, Sanas und. Hey, kannst du? Hennes, du Hes, ist ein Noob. Alles geen als je dat hier. Is dan eigenlijk kan normen moet je horen. Je zal zijn is account is midram donat alles chen. Midram donat chen maar. Is zacht container niet te manen. Wie is hele prama code chunen de. Als een mooie nak prama code is container hem. Prama code hem banen de container hem staat ze lieke baten hem sinds naar al dan. Ես իմ համար իմ չելենջները իմ են երկրորդ աշիտանը զադանաները։ Ես դրանցով, այդ կանտեյներ եմ շահում, այդ դրանք մեկ-մեկ բացում եմ, դենց տալիս է, էլ իմ է ինչ ասես տալիս է։ Արդեն երկու անգամ 250 սեղբրի ատվ է։ Երկու անգամ 250 սեղբրի ատվ է։ Ահա գիտես։ Վիդեոն թողած պիտի հեռախոսին կապնեմ։ Իա կարտիկով։ Արա լավ, արա ռեսպոնս։ Ոչ քիչ չի։ Արա չեմ կարմ կշեմ Սեպ բում տնենք ուվեր տրայիս բում ոչ մենք ինչ պանինց ենք այյո ծապարություն ներ խնդրեմ ես միշ պատրաստ եմ ուգնում Արա ելի ես ապուշ կրասկեն է հակրջան է Հազար անգամ ասել եմ էտ կրասկեն հանի վրից է Երվ իս վրա ազդում է դույս չի կալի Հա ասենք ես այնց իրեն կրասկա իմ համար չկա Ախե դրա անի մաշկեն էլ մեր ասեր հալա բանի մաշկայա դնում է Ես ունեցել եմ, մի հատ ակաունտ կար ունեցել եմ Բայց էտի ապուշ ամինաշկայ է, անիմաշկայ է Արա ես մինի վրա պահեց, նոլոդուց Ինչո՞ն ու գիլո Ինչո՞ն ու գիլոցի
ამტებ, აშკის ენ იზიდანა ეთე ვიცით ხებინ. არა გამლენიან. რაჩინ თორია? არა, ჩეს იზიდანა საკთან. მინუს. აიო. სანი არა მაგინო. და ვეკი კლე პუშკენ ჩთეკელო ფარანგელი. ამავე არონს ჩთეკელი შეხა. ეს დედაც კონი. ორა ორა. ანე შევიდი ლავის ხაღომ. ხი. ალბო ართენ ინქანე ჩთეკელი სოვორე კომბოს. ართენ ეს კომპო მემენა კლასარენ. ესა საფასენ, არა ეს იფონცა გლუხგოვუმ. მე რა ვასელოვო ინკი ლავაყავი კომპო. ესა საფასენ. ჯორჯან გლუხგოველშნი, გლუხგოველშნი. ესენ ლესი მომენა ნუგნა. აი ესენ ხაღალში კიდე მარა ეს. ურიშ კომენ პანუ მარა ეს აბუშე ძახა ეთუ. ლესტე. Ես զարը ես տանգը, հինա, բայս դի ծամեր կորպուսով ունց խաղալ կլի, արա ես, ոն ես, արա ես ինչ ալնում, ես թվումա ձևերը պոխել են ժողորդ, արա լավ, ուսրիս լկանի, ես կեզ պտի սպանեմ, դու, բում, ներրի այ աննաս, Ara. Edues. Ունը մորթը եկավ մեր բազան մինդրեց, իա բանը բոմբ դրեց, եկոպուս բանեց։ Այս ինձ դան։ Այս ինձ մեր։ Մերի անասուն։ Կորա։ Չէ, ես պանեց, ենը։ Ես էչ կես չեմ նայն դու ես ինտեսան։ Ուրարա։ Պաբիդա։ Պաբիդ գրիկ։ Ես ասի։ Տոպիր եք, բաչի։ Հերախուսով խաղելու համար շատ լավա։ Կգնաս դուր պագիս։ Հիմա մտնում ենք անդրոլի տոչ։ Դու որտեղ ես գրավել։ Ձնաս հետաքրքիր է։ Վերջի։ Ինչպես միշտ։ Ինչպես միշտ չէ։ Ենթադրում եմ, էլ։ Ենթադրում պեջ։ Եթե միշտ է տենց ալնում։ Որտեղ ես։ Լավ Ժորժան, մտնենք Արտաշար, նա։ Չէ, լավ, արդեն մտնում ենք, լավ։ 10:00-ը։ Չէ, բայց ի՞նչ մոտ կարող է 10:00-ին տևի։ Ահ, Ժորժ, մենք մտնենք։ Բացի դու ես ոնց։ Ինչի՞ վրա ես խնդում։ Ինչի՞ վրա ես խնդում։ Որ ես ոնց որ բանի ձենը գար։ Այն միլիոնատեր խաղի ձենն է, որ տողան, որ հարցի պատասխանը գալիս։ Թուրքերեն է ո՞ն։ Արա մերիանյա, իսիտ է, որո, ես կրասկեն շատ եմ սում, սպետա դիել, չէ վրակեն, ինչ էր, ազվիս դապատ, են իսի դայ վրա ազվիս դապատն էր։ Ես դաշտի մեջ արդը, վեց հոգուս պան, իրեք հոգուս պան էր։ Ջան գոլ գրեց։ Բախտը չի բերե։ Դրան կորավ, կորավ արդեն բան է։ Հա խաթեցի։ Ուր դուց մեզ տենց բախտ գոլ գրել։ Գոլ գրել յարդ չմնա ինձ զան։ Այ այ այ։ Դու յարդ չբելել։ Այ բիջի բիջի։ Լավ։ Խորը ես համուլ է տենց բան է։ Երբ սուտ ես խոսում։ Բանը այս է։ Այ դի են ֆիհանա, ոչ թե։
Լավ։ Խաթարակ ես անում գյուզալական երգը։ Ինչ չէ գյուզալական երգը։ Քո երգելով։ Հա, որ մի հատ նորմալ լսես։ Ես կյանքում այդ երգը։ Ինչ չէ, դու քեզ խաթարակ արի հենց։ Գիտես։ Չիզը դու դեպի ժամանակ դեռ բան չեն անում։ Չես մտի դաշ։ Իքսիք նոլիկը։ Դե դու ինչ էլ ինչ կարա իչ կարա իտ բացի դրանց։ Լավ, արդեն ներվես գնած էլ ինչ էլ։ Լավ, վեց անգամ ասի։ Եսա դաշտը կպրծնի, վերջին վարկյանին կգա։ Արա, այս մոբիզեր ու է դապասը։ Մոբիզեր։ Դու ես։ Հա։ Արա, լավ։ Մինուսը։ Ուրա, սրա գլխին ընգա։ Հավ էլ են դուզի ավկրես, թում։ Սով են արա, ես կաղաքում մարդ չկա։ Այս ժողովուրդ, հիմա եթե ես դու ռեկորդ, եթե հիմա ես դու ռեկորդեր նկարեի, ու արդեն զապիսը անջատված կլիներ, որովհետև 15 րոպեից ավել է, 15 րոպեից, այսինքն ես հիմա 17 րոպեա նկարում եմ, 17 րոպեա նկարում եմ, իսկ այնտեղ, իսկ դու ռեկորդ, հա, դու ռեկորդերը ես պիտի ընդամենը 15 րոպե նկարեի, կամ ես պիտի 14 րոպեին անջատեի, կամ ինքը պիտի անջատվեր։ Ու ռիկոշետի գույնը տեսա, որ մեկը գույնը։ Եկեք ես դաշտը խաղանք ու վերջացնենք վիդեո։ Լսեն է։ Համուն։ Ուրո 24 ով 4? Ես համուն ինձ խատնասնում։ Ուտով զրո կրում էի անջատված խաղը։ Ես այդ ժամանակ բախտս բերեց միան ստոպ էի։ Դե դու ջերմած են դու։ Այ։ Անջատված են։ Անջատված դու ես։ Ինչ կան։ Ինչ։ Ու ի՞նչ ցունեն քիանը։ Անա մինուս չէ, մինուս չէ։ Հա։ Մալադեց, խարոշի պեսիկ։ Ինչի վրա ես խնդում, չեմ հասկանում։ Դու մինչև ցինի կլնես։ Ինձ գիտես որ դու բաբան։ Բաբան։ Այդ նշանակում ամենի վրա խնդրած։ Բաբան մարդ։ Ինչի գիտես որ վիդեոյի մեջ ընտանիքի թեման չեմ բացում։ Շատ նայած։ Ինչ դու յութուբեր ես։ Ես քեզ չեմ ճանաչում ֆանդերից։ Ներ չանես վիդեոյի ժամանակ չտող։ Ես կամ բավջե քեզ գցեմ ու ինքն եմ ես վիդեո նկարեմ։ Մեկը ես էլ կխաղամ։ Հա, խաղաս կխաղաս, բայց ով քեզ գրուպական։ Ահա։ 3000 կրիստալը ստացանք։ Այս ժողովուրդ ջան, համապայման հենց էս բանը, էս կոնտեյները ստացա, չէ՞։ Արա դու հել էլ է, ես հենա մեջն եմ, նայ։ Արա ես դեռ կխաղամ։ Եկեք ես կանով ավարտենք ձեր հետ եղել ես համլետը եւ հաջողություն։